Բարև ձեզ, դուք դիտում եք հրապարակումը, թե ինչ ենք պատմելու այս հաղորդմանը նախ կարճ մի քանի տողով։ Ավելի քան 100 միլիոն դոլար աշտարակ Թալին ճանապարհի շինարարությանը, շինաշխատանքներ են ընթանում ճանապարհահատվածի ամբողջ երկայնքով։ Դեղատոմսով բաց թողնվող դեղերը էլեկտրոնային նոր կարգի մասին ամենահաճախ տրվող հարցերի պատասխաններով տաղավարում է առողջապահության փոխնախարարը։ Դրամաշնորներ պետությունից Հայաստանում ստարտափ հիմնելու համար ներուժը բերում է ոլորտի սփյուռքային մասնագետներին։ Գործն ավելի հեշտ, եկամուտն ավելի շատ, պետական գյուղաջակցության ծրագրերը մեկ կազմակերպության օրինակով։ Խնամքի միջոցներ Ջայլամի յուղից, հրապարակումը վերսկսում է կին գործարարների մասին տեսանյութերի շարքը։ Հյուսիս հարավի աշտարակ Թալին 42 կիլոմետրանոց ճանապարհահատվածի գրեթե ամբողջ երկայնքով ակտիվ շինաշխատանքներ են ընթանում։ Զուգահեռ տեղափոխվում են ոռոգման համակարգերն ու էլեկտրական մալուխները։ Տրանշ 2-ը ավելի քան 100 միլիոն դոլար արժի։ Կառուցվում են գյուղտեխնիկայի, կենդանիների համար նախատեսված անցումներ, անցկացվում են ջրահեռացման խողովակներ։ Որ շինարարության ամբողջ ընթացքը համապատասխանի բարձր նորմերին, գործում տեղացի մասնագետներից բացի ներգրավված են նաև անվտանգության բնապահպանական հարցերով միջազգային փորձագետներ։ Աշտարակ Թալին ճանապարհի մոտ 42 կիլոմետր հատվածում շինարարական ակտիվ աշխատանքներ են։ Հյուսիս հարավի տրանշ 2-ն է կառուցվում, երկու հատվածում։ Առաջին նագարակի հնագիտական վայրը շրջանցող 8 կիլոմետրն է։ Պատմամշակութային արգելոցի տարածքում պեղումների արդյունքում հայտնաբերվել է մեր թվարկությունից առաջ երկրորդ հազարամյակի պարսպապատի հատված և վաղ միջնադարյան կառույցների համալիր։ Դրանց պահպանման նպատակով փոխվել է ճանապարհի կառուցման ծրագիրը։ Շինաշխատանքները մեկնարկել են անցած տարվա հունվարին։ Այս պահին զուգահեռ ընթանում են աշխատանքներ գրեթե ողջ ճանապարհահատվածի երկայնքով։ Հիմնական աշխատանքները, որոնք իրականացվում են այս պահին, հողային աշխատանքներ են, ինչպես նաև արհեստական կառուցվածքների բետոնացման աշխատանքներ։ Տրանշ 2-ի այս հատվածում կատարվում է նաև ջրատար խողովակների, գյուղտեխնիկայի անաստանցումների շինարարություն, իրականացնում են ոռոգման համակարգերի, էլեկտրական մալուխների տեղափոխման աշխատանքներ։ Գործի կեսից ավելին կատարել են։ Սա խոշոր ճանապարհային հանգույց է, փոխհատում է, որի աշխատանքները կմեկնարկեն գրեթե մեկ շաբաթից։ Այս գործող ճանապարհի երթևեկությունը շուտով կտեղափոխվի նոր շրջանցիկ ճանապարհ, որպեսզի այս հատվածում կառուցվի փոխհատման կամուրջը։ Ծրագրի արժեքը ավելի քան 23 միլիոն դոլար է, Ասիական զարգացման բանկի վարկային միջոցներն ու կառավարության ներդրումն է։ Այս հատվածում նախատեսում են գործն ավարտել ամբրանը։ Շինաշխատանքների ամբողջ ընթացքում տեխնիկական վերահսկողություն են իրականացնում միջազգային փորձագետները։ Մենք անընդհատ հետևում ենք, որ բոլոր աշխատանքները կատարվեն ըստ նախագծի, շինարարի հետ միասին որոշակի հսկողություն ենք իրականացնում, եթե անգամ լինում են փոքրիկ շեղումներ, դրանք տեղում պարտադիր շտկում ենք։ Ես մշտապես եմ շինհրապարակում, ինձ հետ եւս 4 միջազգային փորձագետ կա, անվտանգության եւ բնապահպանական խնդիրներով են զբաղված։ Տեղ հսկողությունը իրականացնում նաեւ 11 ազգային փորձագետ։ Նախատեսում ենք ունենալ միջազգային չափանիշներին համապատասխան առաջին կարգի ճանապարհ։ Տրանշ 2-ի դեպի Թալին ճանապարհին հողային աշխատանքներ են կատարում 10-ից ավելի հատվածում։ Այս 34 կիլոմետրը այն հատվածն է, որի նախկին կապալառուի հետ պայմանագիրը խզվեց և անցկացվեց նոր մրցույթ։ Շինաշխատանքները վերսկսվեցին անցած տարվա նոյեմբերից։ Ժայռային պայթեցումներից մինչև լիցք փխրեցում հողային աշխատանքները կավարտեն մինչև տարեվերջ։ Պայմանագրով նախատեսված է 18 ամիս, ծրագրի ավարտին նախատեսվում է ունենալ 100 կմ/ժ հաշվարկային արագությամբ, մոտ 34 կիլոմետր երկարությամբ միջազգային չափանիշներին համապատասխանող առաջին կարգի ճանապարհ։ Ճանապարհի մի հատվածում արդեն կար բետոնե պատված, նոր շինարարին հաջողվել է կար ժամանակահատվածում ցեղակողմյան երթևեկելի գոտին երկկողմանի բացել։ Անվտանգության էլեմենտներով կահավորված մոտ 10 կիլոմետրն արդեն շահագործվում է։ Սա շատ լավ ցուցանիշ է, որովհետև ճանապարհահատվածը բացվել է գրեթե մեկնարկից մեկ ամիս անց, շինարարի շատ ակտիվ աշխատանքների եւ աշխատանքների ճիշտ կազմակերպման արդյունքում ճիշտ է արկա եղել բետոնե պատված, սակայն մոտ 1 կիլոմետր ասֆալտապատման աշխատանքներ են իրականացվել։ Տրանշ 2-ի 34 կիլոմետրի կառուցումը կարժենա մոտ 76 միլիոն դոլար։ Առաջիկայում շինաշխատանքները կմեկնարկեն Հյուսիս հարավի տրանշ 4-ի Քաջարան-Ագարակ հատվածում։
Դեղատոմսով դուրս գրվող դեղերը էլեկտրոնային նոր կարգը որոշ թյուրըմբռնումների պատճառ է հանդիսացել, ամենահաճախ տրվող հարցերի պատասխանները փորձելու ենք տալ տաղավարում մեր հյուրը առողջապահության նախարարի տեղակալն է։ Պարոն Ջումայան, նոր կարգի փոփոխությունից հետո դեղատներում նույնիսկ երբեմն եղան դեպքեր, երբ որ մարդիկ սովորական ցավազրկողներ, այսպես մի քանի հատով փորձեցին իրենց համար ռեզերվ անել, իբրև թե որոշ քաշքշուկներից խուսափելու համար, ի վերջո որ դեղերն են, որոնք պետք է պարտադիր էլեկտրոնային դեղատոմսով բաց թողնվեն։ Շնորհակալություն, տեսեք, դրանք հակաբիոտիկները, հակահորմոնային, հակասնկային, պատվաստանյութ և սայտոտեկ պարունակող դեղորայքը, ինչպես նաև անվճար և արտոնյալ պայմաններով և կենտրոնացված և հումանիտար պայմաններով դեղորայքն է, որը որ մենք արդեն իսկ պիլոտի շրջանակներում 1.5 տարի է զուգահեռ տրամադրում ենք թե թղթային, թե էլեկտրոնային, քանի որ մեզ պետք էր այդ ժամանակը նաև հասկանալ և պացիենտի տեսանկյունից, և բժշկի տեսանկյունից, ինչպես նաև երկարատև աշխատանք ենք տարել այն փաստաթղթերը, որը այսօր գրվում է թղթային տարբերակով, դա էլ է թվայնացվել, ստանալ կնիկ, ստորագրություն, այդ երկու քայլն ենք բացառել, այսինքն բժշկի սենյակից արդեն իսկ ուղիղ դեղատուն գնալ և ստանալ իր դեղորայքը, հաշվի առնելով, որ մեր դեղորայքների մի մեծ մասը մեր քրոնիկ պացիենտներն են, և մեր քրոնիկ հիվանդները ամեն ամիս անփոփոխ ստանում են իրենց դեղորայքները, այստեղ նաև կրկնօրինակելու տարբերակա, եթե բուժարուն դիմել է բժշկին և որևիցե փոփոխություն չկա թե քանակի, թե դոզայի մեջ, մի քանի հպումով կրկնօրինակը նախորդ ամսվա տրամադրվում է հիվանդին, որից հետո ինքը արդեն դիմում է դեղատուն և ստանում է իր դեղորայքը։ Քրոնիկի դեպքում արդյոք պարտադիր են բժշկի մոտ այցերը, որից հետո պետք է դուրս գրվի դեղատոմս, որովհետև այսպես նույնիսկ առաջարկներ էին հնչում հեռավար տարբերակով հնարավորությունը, նշվում էր, որ մեծ հաշվով առողջության մեջ փոփոխություններ այդքան չկան, ինչ կարիքա եւս մեկ անգամ այցելելու։ Այս տեսանկյունից առողջապահության նախարարությունը ինչ փաստարկներ ունի։ Որովհետև փոփոխություն չկա բուժարու բժիշկ հարաբերության մեջ եւ բժիշկը ինքը որոշում է, եթե այս քրոնիկ հիվանդի դեղորայքը 6 ամիսը մեկ պետք է նշանակվի, այստեղ եւս հնարավորություն է տրվել, որ այդ դեղորայքը միանգամից 180 օրվա համար դուրս գրվի, եւ նաեւ հնարավորություն ունենք մասնակի, թե դա կլինի վճարովի, թե պետպատվերի շրջանակներում մասնակի յուրացման, այսինքն բուժարուն կարող է դիմել 30 հատ վերցնել հաջորդ ամիս, եւս 30 կամ 40, այսինքն մինչեւ որ ինքը վերջնական այդ 6 ամսվա մեջ իր նշանակված դեղականակը սպառի։ Եթե մենք նշանակել ենք երկարատևը եւ տեսնում ենք, որ օրինակ 30 օրվա վերցրել է, արդեն 35-36-րդ օրնակ ու չկա լրացուցիչ ստացված դեղորայք, սա նաեւ ահազանգ է բժշկի համար, որպեսզի զանգահարի իր բուժարուին, իր հիվանդին եւ հասկանա ինչու՞ն է խնդիրը։ Պարոն Ջումայան, անդրադառնանք բժիշկներին։ Բժիշկները երբեմն մի քանի դեղեր են նշանակում կոնկրետ բուժարուի, այս պարագայում ինչպես է աշխատում ընդհանուր համակարգը։ Արդյոք յուրաքանչյուր դեղի համար պետք է նոր դեղատոմս բացել, և արդյոք սա որևէ լրացուցիչ ծանրաբեռնվածություն է առաջացնում բժշկի համար։ Այս պահին այդպես է, ճիշտ նշեցիք, բայց ծրագիրը ներդնելով բժիշկների հետ միշտ կապը պահելով, մենք իրենցից ստանում ենք առաջարկներ լավարկման տարբերակով իրենց տեսանկյունից, թե էլ ինչ կարող ենք մենք անել, այսինքն համակարգը մինչև չաշխատի, իհարկե մենք չենք իմանա նրա բաց կողմերը, թույլ կողմերը, հանդիպել ենք մեր ազգային օպերատորի հետ, տվել ենք հանձնարարություն, որպեսզի այդ գործիքը հնարավորինս շուտ մշակվի, ներդրվի, որպեսզի մեր բժիշկները ունենան ժամանակի խնայողություն նույնպես։ Այսինքն համակարգը դեռևս փոփոխություններ կրելու է։ Ամեն անգամ աշխատելուց, վերլուծելուց, հանդիպումներից եւ այլն եւ այլ, մենք պետք է հասկանանք, թե էլ ինչ լավ լավարկելու տեղ ունենք, թղթայինի դեպքում ինչպես էր, բացի նա, որ ամեն մի դեղատոմսը լրացնելուց թղթային, նաեւ լրացվում էր մատյաններ։ Իսկ այսօր այդ մատյանները ինքնաշխատ տարբերակով ավտոմատ կերպով լրացվում է, ինչպես նաև երբ դեղատունը բաց էր թողում թղթային դեղատոմս, դեղատոմսը հետ էր գալի իր ՀԴՄ կտրոնով պոլիկլինիկա, դա անվճարի վարտոնյալ պայմաններով դեղորայքի մասին է խոսքը, որտեղ պետպատվերի շրջանակներում պետությունը փոխհատուցում է, որից հետո դեղատան աշխատակիցը պոլիկլինիկայի այդ ամենը ձեռքով մուտք էր անում ԱՌՄԵԴ,
Սա նույնպես ավտոմատ է եւ որևիցե լրացուցիչ աշխատանք այս պարագայում արդեն իսկ չի արվում։ Բուժառուների մասով նաեւ այսպես անհանգստություն կար, հաշվի առնելով սոցիալ-տնտեսական պայմանները, երբեմն մի քանի դեղեր դուրս գրվում ու ըստայության կալորի գումար է ստացվում։ Երբ որ պացիենտները հնարավորություն չեն ունենում մեկ անգամյա ու միանգամից ամբողջ դեղերը գնելու, արդյոք հնարավորություն ունեն մաս-մաս գնելու։ Մեխանիզմը նույնն է, կարող են 2-3 անգամից, իսկ եթե ինչ-ինչ պատճառներով ընդհատվել է եւ օրինակ 10-ից 7-ը օգտագործվել են 3-ը ոչ, դեղատան ժամկետը լրանալուց հետո դա ավտոմատ չեղարկում է այդ դեղատոմսը։ Եվ համակարգը որքանով են օգտվում հիմա, ունենք որոշակի արդյունքներ, տվյալներ։ Հենց մարտի 1-ից մենք ունեինք արդեն շուրջ 9000 դուրս գրված էլեկտրոնային դեղատոմս, օր-օրի դինամիկան գնում է դեպի աճի եւ այս պահին արդեն միջինը 16-17000 դեղատոմս, ինչպես նաև պետք է նշեմ, որ սպառումը արդեն իսկ կազմում է տվյալ դուրս գրված դեղատոմսերի 85-90%-ի։ Օր-օրի ավելի շատ դեղատներ են գրկվում են, այսինքն կարող ենք համարել, որ գնում ենք ավարտական այսպես փուլին։ Շնորհակալ եմ շատ հարցազրույցի համար, պարոնջուն։ Շնորհակալություն։ Ծանոթանալ Հայաստանի տեխնո բիզնես միջավայրին, ստանալ անհատական մենթորություն, զարգացնել բիզնես գաղափարն ու մեր երկրում հիմնել ստարտափ։ Ոլորտի Սփյուռքահայ մասնագետների համար հնարավորությունը տալիս է ներուժ ծրագիրը։ IT այն խմբերը, որոնց համահիմնադիրներից առնվազն կեսը ծագումով հայեր են, բայց բնակվում են արտասահմանում, կարող են գալ Հայաստան, մասնակցել աշխատաժողովներին։ Լավագույն գաղափարների հեղինակներն էլ պետությունից ստանում են դրամաշնորներ գործը սկսելու համար։ Համակարգչային ծրագրեր, որոնք կկրճատեն երբեմն տասնամյակներ տևող նոր դեղերի ստեղծումը, 2022-ին հիմնադրված IT ընկերությունը համադրում է նորարարական մեխանիկական ուսուցման եւ արհեստական բանականության մեթոդները։ Ակադեմիական հանրության ու դեղագործական ընկերություններին առաջարկում է գործիքակազմ, ժամանակ ու միլիոնավոր դոլարներ խնայելու համար։ Եթե լաբորատորիան պետք է միլիոնավոր քիմիական միացությունների միջից գտնեն մի հատիկը, որը ունի մեծ պոտենցիալ դեղ դառնալու, տարբերակներից մեկը դա ուղղակի պատվիրել միլիոնավոր միացությունները եւ լաբորատորիան այդ ամեն ինչը փորձել։ Մենք փորձում ենք ստեղծել գործիք, որը կիրառելով նրանք կհասկանան, որ այս միլիոն միացության մեջ ամենամեծ պոտենցիալ ունեն այս 100 հատը եւ կարող են այդ 100 հատը պատվիրել եւ փորձարկել եւ այդ 100-ի մեջ արդեն գտնել են միացությունը, որը որ իրենք փնտրում էին։ Կենսաինֆորմատիկայի մասնագետները գաղափարի մասին վաղուց էին մտածում, գործնական փուլ մտան, երբ թիմին միացավ Միացյալ Նահանգներում բնակվող բիզնեսում փորձ ունեցող մեր հայրենակիցներից մեկը։ Մասնակցեցին ներուժ ծրագրին, հաղթեցին, պետությունից ստացան դրամաշնոր ստարտափը կյանքի կոչելու համար։ 2 տարի անց արդեն գործնական առաջարկներ են քննարկում ոլորտի կազմակերպությունների հետ, թե Հայաստանից թե արտասահմանից։ Այս կար ժամանակահատվածում գրանցած այս հաջողությունները խոսում են դրա մասին, որ հա այն ինչ որ անում ենք, իզուր չենք անում, ճիշտ ուղությամբ ենք շարժվում։ Խթանել մասնագիտական հայրենադարձությունը, նպաստել Հայաստանի տնտեսական առաջընթացին, օգնել, որ մեր երկրում ստարտափ էկոհամակարգը զարգանա։ Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության եւ Իմքայլը բարեգործական հիմնադրամի ներուժ ծրագրի հիմնական նպատակներն են։ 2022-ին գնահատող հանձնաժողովը ստացված հայտերից ընտրել էր 25 թիմ, լավագույն 3-ը ստացել են դրամաշնորհ ինովացիոն գաղափարները կյանքի կոչելու համար։ Առաջին հորիզոնականը զբաղեցրած BioCentric ընկերությունը ստացավ 20 միլիոն դրամ դրամաշնոր։ Երկրորդ ընկերությունը Reactive Science ընկերությունը ստացավ 15 միլիոն դրամ դրամաշնոր։ Եվ երրորդ հորիզոնականը զբաղեցրած ընկերությունը ATMT ընկերությունը ստացավ համապատասխանաբար 10 միլիոն դրամ։ Այս բոլոր 3 ընկերությունները ինովացիոն գործունեություն են ծավալում բիոտեխնոլոգիաների կամ կենսատեխնոլոգիաների ոլորտում։ Պայման է ձևավորված թիմերի համահիմնադիրներից առնվազն կեսը տարբեր բնագավառներում նորարարական տեխնոլոգիական լուծումներ առաջարկող սփյուռքահայեր պետք է լինեն։ Նրանք պետական դրամաշնորհը ստանալով առնվազն 1 տարի կգան Հայաստան, կիրագործեն իրենց ստարտափերն ու միևնույն ժամանակ կխթանեն ոլորտի առաջընթացը։ Մեր հայրենակիցներն են ու ցանկություն ունեն ու երազանք ունեն իրացնելու իրենց գաղափարները ի բարօրություն մեր երկրին։ Սա պարզապես մի կոմպոնենտ ախթանի, շատ կարևոր է ունենալ նաև ինֆրակառուցվածքներ, էկոհամակարգ համապատասխան։ Նախարարությունը եւ կառավարությունը իր ծրագրերում բնականաբար զուգահեռ ունի այդ ծրագրերը զարգացնելու։ Ներուժի համաժողովների ընթացքում մասնակիցները ծանոթանում են հայաստանյան բիզնես միջավայրի հնարավորություններին, ստանում են անհրաժեշտ անհատական մենթորություն։ 2023-ին կայացած ներուժ 4 ծրագրով պետական դրամաշնոր կստանա 6 թիմ, 3-ը գաղափարի, 3-ը աճի փուլում։ Շուտով նախարարությունը կսկսի ընդունել 2024-ի հայտերը։
պետական գյուղաջակցության ծրագրերով հանրապետության տարբեր մարզերում ֆերմերները կարողանում են ամբողջությամբ վերափոխել իրենց ավանդական անասնապահության մասին պատկերացումները։ Նոր ժամանակակից մեթոդներով գործն ավելի հեշտ են կազմակերպում, ստանում են ավելի շատ եկամուտ։ Խելացի ֆերմա տոհմային տավարաբուծության զարգացման լիզինգի ծրագրեր։ Մեր տեսանյութի հերոսը Վայոց Ձորի Եղեգիսից կարողացել է օգտվել աջակցության բոլոր 3 հնարավորություններից, ով այսօր բացի անասնապահությունից նաև կաթի վերամշակման արտադրություն է հիմնել, դա էլ արդեն կոտայքի եղվարդում։ Աշխարհագրական դիրքով, տեղանքով, նաև բարեխառն կլիմայով Վայոց Ձորի տարածքն անասնապահության համար միշտ է բարենպաստ եղել։ Եղեգիս համայնքում դեռ խորհրդային տարիներից ընտանիքների մեծ մասը հենց անասնապահությամբ էր եկամուտ ստեղծում, Արամենց ընտանիքն այդ թվում։ Մենք զբաղվում ենք ավանդական անասնապահությամբ։ 2 տարի առաջ Եղեգիսցի ֆերմերը, իմանալով գյուղաջակցության պետական ծրագրերի մասին, դիմեց, ընդգրկվեց գործի պայմանները, նաև մոտեցումը գործին կտրուկ փոխեց։ Հիմնովին ձևափոխենք, վերակառուցենք, սարքենք խելացի անասնաշենքը, ազատ պահվածքով անասնապահությունը, կենդանիներին կոմֆորտ ազատ պահվածքը, իրենք երբ ուզում են կերը ուտում են, ջուրը խմում են, պարկում հանգստանում են։ Այսպես կոչված խելացի ֆերմայի համար առաջարկվող 3 մոդելից ընտրել են ամենամեծը, նախատեսված մինչև 45 գլուխ կենդանու համար, 2 փուլով կառավարությունը ներդրած ծախսը մասնակի վերադարձրել է։ Կառուցեցին 35 միլիոն դրամանոցը, որի 17.5 միլիոն դրամը պետությունը փոխհատուցեց։ Սիմենտալ ցեղատեսակի կաթնամսատու տոհմայիներին Արամը ձեռք է բերել դարձյալ պետական աջակցությամբ տավարաբուծության զարգացման ծրագրով։ 1 կենդանու համար կառավարությունը մինչև 1 միլիոն դրամ վարկի հնարավորություն է տալիս սուբսիդավորվող տոկոսագումարներով, արդեն 60 կենդանի ունեն բարձր մթերատվությամբ։ Եթե տեղական կենդանիներն այնք, իրենց միջ կաթնատվությունը կազմում է 7-ից 10 լիտր, այս պարագայում արդեն 15-ից 20 լիտր մենք հասցրել ենք 18-ի։ Քանի որ անասունները մսուրային պահվածքեն, կերի որակն ու քանակն ապահովելով կարողանում են բարձր յուղայնության, խտության կաթ ստանալ։ Արդեն 1 տարի է իրենց ստացած բարիկն իրենք էլ վերամշակում են։ Մայրաքաղաքին մոտ Եղվարդում արտադրամաս են հիմնել, մեծ տեսականիով շուկա մտել։ Արտադրում են նաև չանախ պանիր ու նույն պանրից հորած տեսակներ։ 4 տեսակ ունենք, 4 տեսակի համերով, կծու պղպեղի, զեյթունի, ուրցով, նաև ընկույզով։ Պահանջարկի աճին զուգահեռ արտադրության ծավալներն ընդլայնվում են։ 2-3 ամիս առաջ մթերում էինք շաբաթական 2 անգամ կաթ, հիմա արդեն շաբաթական 3 անգամ կաթ ենք մթերում, վերամշակում ենք մոտ 3-ից 4 տոննա կաթ։ Կաթի վերամշակման համար անհրաժեշտ սարքավորումներն ամբողջությամբ ձեռք են բերել լիզինգի ծրագրով, ընդհանուր պորտֆելն ավելի քան 25 միլիոն դրամ է կազմել։ Ձեր մերեցին 13% տոկոսադրույքով, որից 10%-ը պետությունը մեր փոխարեն սուբսիդավորում է եւ այդ մեծ բեռը տոկոսների մեր վրայից հանում է, ավելի լավ են կարողանում շուկայի մրցակցությունն ապահովել։ Վաճառքի տեմպը եթե պահեն, Եղեգիսի ֆերմայից Եղվարդ տեղափոխվող կաթը շուտով արդեն քչություն կանի, հեռանկարում հարցի լուսման ելքը գտել են։ Համայնքում մենք մեր հորթերից վաճառել ենք գյուղացիներին, մտածում ենք այդ տարբերակով համ գյուղի այդ ավանդական կենդանիների պահվածքը ձևափոխենք, մոտեցնենք մեր այս պահվածքին, նաև դառնանք գործընկերներ, որպեսզի իրենցից էլ կաթը մթերենք։ Արտադրական ներուժնորական մինչև 1 տոննա կաթ վերամշակելու հնարավորություն է տալիս, մինչև տարեվերջ ուզում են լիարժեք պոտենցիալ ներածնել։ Խնամքի միջոցներ Ջայլամի յուղից մասնագիտությամբ հատուկ մանկավարժ Լիլիթը մի քանի տարի առաջ ընտանիքով մայրաքաղաքից տեղափոխվեց Եղվարդ, որոշեցին գյուղատնտեսությամբ զբաղվել, նորարարական։ Մի քանի տարի առաջ 1 տասնյակից ավելի ջայլամներ ձեռք բերեցին, իսկ այսօր արդեն իրենց ֆերմայում 200-ից ավելի թևթրջուն ունեն։ Միսնիրացնում էին ճարպը, ոչ։ Հնարավորինս անկորուստ բիզնեսի փնտրտուքը Լիլիթին բերեց Ջայլամի յուղը վերամշակելու, նաև խնամքի միջոցներ արտադրելու մտքին։ Էկոֆարմն այսօր կայացած բրենդ է, որի պահանջարկը մեծ է ոչ միայն տեղական շուկայում, արտասահմանից էլ հետաքրքրվողներ արդեն կան։ Հասկացա, որ ես պետք է լինեմ Ջայլամի յուղի խնամքի միջոցների արտադրող ու սկսեցի ինքնակրթման, կրթման փուլը։ Ուսումնասիրությունների արդյունքում բավականին հետաքրքիր ինֆորմացիա իր մասին իմացա, որ ունի հակաբորբոքային, հակակնճիռային, խոնավացնող, այսպես մի շարք կետեր ունի։ Պատրաստի պրոդուկտը ստանալու համար ես շատ-շատ փորձարկումներ եմ անում, բազում հումք ենք փչացնում, բայց արդյունքում ստանում եմ այն իդեալական պրոդուկտը, որը ես կօգտագործեմ ինքս կամ իմ հարազատները կօգտագործեն։
բոլոր արտադրատեսակները, անցան բոլոր սերտիֆիկացումները, փորձակնությունները եւ ներկայացան որպես արդեն բրենդ, Ecofarm բրենդը։ Մենք ձեռագործ արտադրանքը հասցրել ենք գործարանային ստանդարտների։ Ունենք դեմքի խնամք, ունենք մազերի խնամք, մարմնի խնամք, նույնիսկ ունենք արդեն վաճառքներ արտերկիր, ունենք արդեն երկու պայմանագիր արաբական երկրների հետ կնքված եւ իրականացվում է արտահանում։ Տարվա վերջ Ecofarm-ը թողարկեց Luxe Dasi Postori բրենդը, որը իր որակական եւ փաթեթավորման բոլոր հատկանիշներով համապատասխանում է միջազգային դարակաշարերին հայտնվելու համար։ Կա արդեն մեծ արտադրամաս ունենալու, հոսքագծեր ունենալու պահանջարկը, կառուցվում է արտադրամասը։ Ես բնույթով շատ երազող մարդ եմ ու իմ երազանքները իրականանալու հատկություն ունեն։ Երբ որ տեղափոխվեցինք Երևանից այստեղ, ճիշտ ասած, սկզբում մի քիչ նեղվել էի, բայց մարդ ստեղծում է իր շուրջային աշխարհը, ինչը որ ինքը ուզում է։ Ստեղծեցինք խնամքի միջոցների արտադրություն, որը որ եզակի է, նույնիսկ կարող եմ ասել ամբողջ աշխարհում։ Ջայլամի յուղի հիման վրա նման որակի, քանակի ապրանքներ գոյություն չունեն։ Կարողանում ենք Հայաստանի անունը Made in Armenian առաջ տանել ու երազում եմ, որ Ecofarm-ը կլինի հավասար կանգնած միջազգային բրենդների կողքին։ Դուք դիտում եք հրապարակումը, շնորհակալություն ուշադրության համար, առողջ եղեք։